ուշ թե շուտ պետք է դուրս գանք։ Ναι, ես չգիտեմ, մա ինչի sense ստացվեց մեր մոտ։ Ըստ է որ պետք է տանջվեք ուրիշների համար, գնացեք դες համար ընտանիք եղեք։ Ես շփում չեմ ունեմ իրանց հետ։ Իրանք գիտեն իրանք հարցրել է առանձին շար առա քաշվել ունիան։ Ժեշտի մեջ եմ մնա, միջև տնամ ինչ կգրադարվի մեր հետ։ Եթե ծնողը ասում է ես ժառանգ չունեմ, այս ժառանգ իրավունք չուներ ծնողի մոտ ապրել։ Այսինքն ամուսնացել է ձեր մայրը, թողնելով ձեզ։ Այո։ Իրոք պրոբլեմների մեջ խրված, մանկությունը մանկություն չէ, պատանեկությունը բարձավ նույնպես։ Իսաբաց լուսամուտներ, այսօր Pan Armenian TV-ի եթերում։